Ադրբեջանական հրետակոծության հետևանքով ավելի քան 50 տուն է վնասվել Գեղարքունիքի Սոտք գյուղում։ Կանանց ու երեխաներին տարհանել են, գյուղից բնակիչները հայլուրին պատմել են, որ մեծամասնությունը մնալու տեղ չունի, գիշերում են փողոցներում կամ մեքենաների մեջ, գյուղ են վերադառնում միայն անասուններին կերակրելու։ Հայլուրի տեսախցիկը Սոտքում ֆիքսել է, թե ինչպես են մարդիկ իրենց ունեցվածքը բեռնատարներով հանում գյուղից։ Ընտանիքով արդեն իրանց անասունը բան լրիվ հանել են, հմել իրանց վեշերն են բարձեն որ այդ։ Մեկը չկա, որ գա ասի, մի հելեք գյուղից մնացեք, էսա մի լավ բան կլնի, ընես կանենք, որ կրակոս չի լինի կամ եսի մինչ, ոչ չի բան, մենակ նստած այո ոչ են քննարկում, եսի մինչ են անում, մեր ժողովորդն էլ այս ենց, անմխիթար վիճակ, մարդ չկա, մենակ ես ու ընկերս ենք։ Գնում ենք առայուն գիշերը ընդքնում ավտոյի մեր, ցերեկը կյալի մեր անասունի բանի, որ զանում խոտ տալի, ջուր տալի, նանա։